ԲՀԿ-ն Հոյդան և Դաշին կուսակցության ղեկավար Սամվել Բաբայանը իր կողմնակիցներով 2012 թվականի խորհրդանական ընտրություններից առաջ պատրաստվում են միավորվել։ Մամուլում տեղ գտած այս լուրը այսօր նշված կուսակցություններում միանշանակ չընդունեցին։ Դաշին կուսակցության քաղաքորթի նախկին անդամ Գնել Ղլեչյանը այսօր ԱՄԿ Plus-ին ասաց, որ կոնկրետ Դաշին կուսակցությունը վաղուց միավորվել է Հայաստանի ռամկավար ազատական կուսակցությանը և այլ ուժի չի հարելու։ Ակտիվ գործընթացների փուլում չեն գոնը։ Եվ այդ իրավիճակում կանխապես էլ, թե հաջորդ տարի ընտրությունների ժամանակ ինչպիսի դաշինքներ կարող են ստեղծվել, նախընտրական դժվար է ասել։ Երբ որ այդ ժամանակը գա, Սամվել Բաբայանը, Ալբերտ Բազեյանը և մեր մյուս թիմակիցները իրենց անձնական դիրքորոշումը կհայտնեն։ ԲՀԿ-ում և Հոյդայում նման լուրերը համարեցին անհիմն։ ԲՀԿ խմբակցության պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը ԱՄԿ Plus-ի զրույցում նշեց, որ նման լուրերի համար որևէ հիմքեր բացառապես գոյություն չունեն։ Հոյդայից էլ Արտյուշ Հասարաբազյանը նկատեց, որ նման լուրերի տարածումը ավելի շուտ ձեռնտու է որոշակի քաղաքական շրջանակների։ Գայանե Հակոբյան, Սևա Գրիգորյան, ԱԻՊՖ։